Գեղարքունիքի մարզի սրտում գտնվող Նորատուսը հայտնի է ոչ միայն իր հնագույն խաչքարերով, մշակութային հարուստ ժառանգությամբ ու բազմադարյա պատմությամբ։ Այստեղ քարերի ու ավանդույթների կողքին տեխնոլոգիական պատմության իր յուրօրինակ էջն ունի ևս մեկ խորհրդանշական կառույց՝ Նորատուսի ռադիոկայանը։ Արդեն 6 տասնամյակ է, ինչ այն հպարտությամբ կանգուն է, հիշեցնելով մեզ, որ տեխնոլոգիական առաջընթացը ևս կարող է դառնալ ազգային ժառանգություն։ Կայանի պատմությունը սկիզբ է առնում 1965 թվականի հոկտեմբերի 18-ից, երբ Նորատուսից եթեր հեռարձակվեց առաջին ռադիոհաղորդումը։ Այդ օրը դարձավ խորհրդանշական մեկնարկ, Նորատուսի անունը հավերժ գրելով Հայաստանի հեռարձակման պատմության էջերում։ Խորհրդային տարիներին ռադիոկայանը դարձել է տարածաշրջանային կապի և տեղեկատվության առանցքային կենտրոն։ Այստեղից եթեր են հեռարձակվել հաղորդումներ, որոնք հասանելի են եղել ոչ միայն Հայաստանում, այլև Խորհրդային Միության ամբողջ տարածքում։ Այսօր էլ կայանը շարունակում է իր աշխատանքը, հեռարձակումներ ապահովելով դեպի Մերձավոր Արևելք, Ասիա, Եվրոպա, Ամերիկա, Աֆրիկա և Հնդկաստան։ Տասնամյակների ընթացքում Նորատուսի ռադիոկայանը համագործակցել է միջազգային հեղինակավոր մեդիա կազմակերպությունների հետ՝ BBC, Deutsche Welle, Media Broadcast։ Այդ կապերը ոչ միայն բարձրացրել են կայանի մասնագիտական մակարդակը, այլև ամրապնդել նրա հեղինակությունը միջազգային ասպարեզում։ Այսօր, երբ աշխարհը արագ փոխվում է, Նորատուսի ռադիոկայանը շարունակում է մնալ ինժեներական մտքի, նվիրվածության և տեխնիկական ժառանգության խորհրդանիշ։ Այժմ մեր ընկերությունը գտնվում է վերազինման ակտիվ փուլում, նախատեսվում է ձեռք բերել նոր ժամանակակից հաղորդակներ, էներգախնայող ալեհավաքային համակարգեր և թվային վերահսկման տեխնիկա, որը թույլ կտա ավելի կայուն և որակյալ եթեր ապահովել։ Աշխատանքներ են տարվում նաև կառավարման ավտոմատացման ուղղությամբ, հին համակարգերը փոխարինելով նոր թվային լուծումներով։ Բարեփոխումների մեկ այլ կարևոր ուղղություններից է մարդկային ռեսուրսների վերապատրաստումը։ Նախատեսում է կազմակերպել մասնագիտական դասընթացներ ինժեներների և տեխնիկական աշխատակազմի համար, որպեսզի նրանք կարողանան ավելի արդյունավետ աշխատել նոր տեխնոլոգիաների և համակարգերի հետ։ Եվ մեր նպատակն է ոչ միայն տեխնիկական վերազինումը, այլ նաև ժամանակի պահանջներին համապատասխանող ռադիոհեռարձակման նոր մշակույթի ձևավորումը, ավելի հուսալի կապ, ավելի հասանելի տեղեկատվություն և ավելի արագ արձագանք հանրության միջազգային կարիքների համար։ Տեղի մասնագետները վստահ են և հավատում են՝ այս պատմական կառույցը դեռ ունի մեծ ապագա, զարգացման մեծ ներուժ և կարող է դառնալ ժամանակակից հաղորդակցության ու մեդիա ենթակառուցվածքների կենտրոն, համադրելով փորձը, նորարարությունն ու ազգային շահերը։ Այսօր նշվում է Նորատուսի ռադիոկայանի 60-ամյակը։ Շնորհակալություն և երախտագիտություն հայտնենք բոլոր նրանց, ովքեր իրենց գիտելիքներով, նվիրվածությամբ, համառ ու քրտնաջան աշխատանքով կանգուն են պահել և շարունակում են պահել այս կարևորագույն դերակատարում ունեցող կառույցը։ Մաղթենք, որ ռադիոկայանը դեռ երկար շարունակի իր գործունեությունը, քայլելով տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը համընթաց, և թող շարունակի իր առաքելությունը, միավորելով սերունդներին ու տարածությունները։